Այս տեսանյութում ներկայացնում ենք, թե ֆրանսիական համասահմանի ուսանողները ինչպես պետք է օգտվեն on-line հարթակից։ Բացեք Moodle-ը։ Մուտք եղեք ձեր հաշիվը, մուտք գործեք ձեր հաշիվը։ Բացեք դասացուցակը։ Օրինակ առաջին կուրս։ Կբեռնեմ դասացուցակը։ Կբացեմ դասացուցակը։ Եվ ենթադրենք, ես երկու շաբթի օրը 403 լսանում անգլերենի դասի եմ։ Երբ որ ես սեղմեմ այս սեղման վրա, ինձ ավտոմատ կուղորդվի դեպի Zoom ինտերնետային էջ։ Եթե դուք ձեր համակարգչի մեջ չունեք Zoom ծրագիրը տեղադրված, ապա ձեզ կուղորդի դեպի բեռնելու հատված և կբեռնեք, կտեղադրեք Zoom հավելվածը, որը շատ փոքրիկ հավելված է, նաև կա Zoom-ի բոլոր տարբերակները և iOS համակարգի, և Android, և macOS, և Windows համակարգերի համար։ Այս համակարգչում կոնկրետ ես արդեն ունեմ տեղադրված Zoom համակարգը և կընտրեմ Open Zoom տարբերակ։ Open Zoom տարբերակը ընտրելուց ինձ համակարգը ավտոմատ կուղորդի դեպի Zoom հարթակ, ինձ կհարցնի իմ անունը, ես այստեղ կնշեմ, և կընտրեմ միանալ Zoom meeting-ի։ Այստեղ իմ մոտ ինտերֆեյսը ֆրանսերեն է ընտրված, հնարավոր է ձեր մոտ ռուսերեն կամ անգլերեն կամ այլ լեզվով ընտրված լինի։ Այստեղ անպայման պետք է ընտրել «Rejoindre l'audio» ողորդինատոր կամ առաջին տարբերակը ձեզ հեշտ լինելու համար, որպեսզի ձեր ձայնը հնարավորություն լինի ակտիվացնելու։ Չնայած ձայնը ի սկզբանե բոլորիդ համար ապա ակտիվացված է լինելու, որպեսզի դասընթացի ընթացքում աղմուկ չառաջանա։ Եթե այս դասընթացը արդեն սկսված լիներ, մենք կմիանայինք դասընթացին և կմասնակցեինք դասընթացին։ Այստեղ դուք կունենաք նաև հնարավորություններ ձեր բարձրացնելու, այստեղ դասախոսը ձեր համար կկիսի իր էկրանը, դուք կտեսնեք PowerPoint ներկայացումները։ Դասը ավարտվելուց հետո դասախոսը ավտոմատ կանջատի ձեր միթինգը, եթե ոչ, դուք ինքներդ կարող եք փակել և դուրս գալ on-line այս դասընթացից։ Կարևոր է հասկանալ, որ եթե իմ հաջորդ դասը լինելու է այլ լսանում, ես պետք է դասացուցակից մուտք գործեմ հաջորդ լսան։ Ես հիմա նորից բացեմ դասացուցակը, ինձ որ download-ների մեջ է։ Ենթադրենք, ես առաջի դասը 403 լսանում էի, 9-ից մինչև 10-20, դասս ավարտվեց, ես վերջացրեցի և դուրս եկ։ Հաջորդ դասը ես 602-րդ լսանում։ Ես պետք է կլիկ անեմ 602 լսանի վրա և նորից կուղորդվեմ Zoom-ի ինտերնետային էջ, և հիմա արդեն մուտք կգործեմ 602-րդ լսանը, տեսեք, այստեղ երևում է լսանը։ Անպայման ուշադիր եղեք, թե որ լսանում եք դուք դասի, հակառակ դեպքում կմասնակցեք այլ լսանի։ Եթե դուք մնայիք 400, եկեք տեսնենք որ լսանն է նախորդ, եթե մենք մնայինք 403-րդ լսանում 10-ից 5-ի դասի, ապա մենք լրիվ ուրիշ դասի կմասնակցեինք, հա։ Նորից էլի ընտրում ենք առաջին տարբերակը, և եթե դասը սկսված լիներ, մեր դասախոսը արդեն այստեղ է սկսված էր, և սկսվեր դասա պրոցեսը։ Շնորակալություն, այսքանն էր։